Alyos Jovcan TRT davon esor asatas et almazneri videonun tasarlayın ki almazner. Ուրեմն մտնում ենք ստեղ, ես երեք 320 ամս սկսեցի սպրայ այդ պիտոմեսները բանալը վերցրեցի, այսօր է սկին ենք վերցնում, ստեղից է սիրեն երեք վերցրել եմ արդեն, պիտոմեսի սկին հասնենք, ու մտնենք մեր նաբորի հետևից, մյում է սկին, ոյ, դամնում, մտնում ենք ստեղ, ստեղից ես պտի ուրեմն այդ լուտբոքսները առել եմ, եկեք նայք ստեղը ստեղից եմ առել, իսկ 20-ատնի ստեղը ստեղից կալա շուտբոքս էլ չի մնացել, ուրեմն, բավշե ես էլ չգիտեմ իշկան է ինձ մնացել, որ 6 հելնի, ուրեմն, 348, 520 հատ, հենց հիմա կարենամ կալա շսարքին 6, բայց ավելավը մի քան օր սպասեմ, որտև թազա բանադալու, էլի տայնյատի բան, ընդոս կարնեմ սարքին 6, մնացել է ոչ 52 հատ, ոչինչ, մինչև կվիոլակ կետան կդիմանանք, սենց ասաց, ուրեմն ստեղից ես առնելու եմ այս նաբորը, այս նաբորն էլ ունեցանք, 54 ալմազ մեզ տակը մնաց, բայց չգիտենք ինչ կարելի առնել, ավելով ես այս ալմազը կայեմ կալաշուտ բոքսին կառնեմ, նաբոր ուրեմն, եկեք գնահատեմ, իմ համար շատ սիրուն է նաբորը, չի բացեցինք, ուրա ուրեմն, դանը, ես նախ միատ ուզում եմ այսենց է, կարծեմ տենավ սենց կսազի, ոյ սազում սենց վաստր սկսի դա, ծոր դա առում արդեն, չտերով, այս դեմ ենք միատ այսենց սետել, որ վրվրանք ես կան դուր այսենց սետել, ուրա, ու գինացի, այսենց սետ, այս վերևը միատ ես կխարգ են այնք ունցավ ասեմ, չէ, ենք կեպքով էլ թողայինք կամ, այսենց էլ թողմեն էլով, չէ, այսենց նումում, այսենց կպտում երկը, չէ սենց չի սողզում, այսենց, այսենց ասետ է, գնաց ստեղից էլ ինչ կարանք վերցին ենք, ուրեմ են, միշորդ ալմաս ստակը ունենք, նայք ինչ կարանք վերցին ենք, ուրեմ են, այս իշտեղը վարշեմ ուղացել է, ես ես տերամ, չէ, կարեք չկա մեկայուշիցուններ ամեջա, ես ունեմ մի ատ ճողեմ, որ ես կարամ մի գորը մի երկու ատ կալաշիտ բոքս վերցնեմ, եվ այդ կեն ավրիժի, արսինար, հիսուն ալմազ ինչ տերում ամի, ինգը հատ, հինգատ, գա են էլ մեզ պետ չի հինգատ, վանչրս եսը, նա մնացել է ընդհամենը, իրեք հորը մնացել է, չէ, երկու որը մնացած, ստեց էլ 100 ալմաս, 154 ալմաս կպահենք, սինի բանք հետո գա կվերցնենք, վսյո լավ դժողջան, ձեր տեր դավան հաջողություն, այսօր, չեք մոր